Հաճախ այգործարանները պայմանագիր կնքերից ուշադրություն չեն դարձնում թե վեճերի ծագման դեպքում որ դատարանային լուծելու։ Երբեմն արտասահմանյան գործընկերները նշում են Ստոկհոլմի կամ Լոնդոնի արբիտրաժային դատարաններ, սակայն դատարանները 1 միլիոն եվրոյից պակաս գումարի վերաբերյալ վեճ են քննում։ Եթե գրված են այդ դատարանները, դա նշանակում է Հայաստանի արբիտրաժ արտասահմանաբերական պալատի արբիտրաժային դատարանում այդ գործը հնարավոր չի լուծել։ Արևտրային արբիտրաժի նվիրված համաժողովի կազմակերպիչներն են միջազգային իրավական համագործակցության Գերմանական հիմնադրամը, Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան և Արևտրաարդյունաբերական պալատը։ Միջոցառման նպատակն է անդրադառնալ ոլորտի հիմնախնդիրներին և զարգացմանը։ Այս խնդիրը այսօրվա համար արդիական է և հրամայական, քանի որ մենք նաև խնդիր ունենք գործավար միջավայրին հաղորդակից դարձնել ժամանակակից վեճերի լուծման այլ ընտրանքային ձևերին։ Ի տարբերություն պետական դատարանների, արբիտրաժային դատարանում վեճ արագ է լուծվում ավելի թանկարժ է, սակայն բողոքարկման ենթակա չէ, ինչպես պետական դատարաններում։ Լուծվային դատարանները կարևոր դեր են խաղում բարելավելու համար տնտեսական կյանքի պայմանները, այստեղ անհրաժեշտ շատ մեծ ճկունություն ունենալ, ավելի մեծ ճկունություն, քան այն ճկունությունը, որ ունեն պետական դատարանները։ Միջազգային իրավական համագործակցության Գերմանական հիմնադրամի Հարավային Կովկասի բաժնի ղեկավար Թերեզա Դալհամերը կարևորեց նման համաժողովի անցկացումն ու ներկայացրեց արդեն 2 տարի Հայաստանում գործող հիմնադրամի առաքելությունը։ Այս միջոցառումը ամբողջովին համապատասխանում է այն իրավական բարեփոխումների քաղաքականության համատեքստին, որը որդեգրել է արտարադատության նախարարությունը, հիմնվելով Հայաստանի Հանրապետության նախագահի կարգադրության վրա, որով հաստատվեց դատաիրավական բարեփոխումների հիմնական առանցքային ծրագիրը 2012-2016 թվականների համար, և ի թիվս այլոց, ի թիվս դատական բարեփոխումների, օրենսդրական բարեփոխումների և ինչպես նաև քաղաքացիների մատուցող ծառայությունների ոլորտների բարեփոխումների չափազանց կարևորվում է նաև վեճերի այլընտրանքային լուծման մեխանիզմների զարգացումը և առավել ամրապնդումը Հայաստանի Հանրապետությունում։ Համաժողովի ընթացքում զեկույցներով հանդես եկան միջնորդ դատավարության Գերմանական ինստիտուտի փաստաբան Թոմաս Քլիխը, ներկայացուցիչներ Արևտրաարդյունաբերական պալատից և Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայից։